2017 թվական սեպտեմբեր 22-ս Թուրքի Մայլեն կնկարենք, երրորդ մասն է մեր վիդեոների երրորդ մասն է Դեյրան Ջիվանի խաչմերուկում ենք Դեյրան Ջիվանի խաչմերուկ ես ինչ ենքը Այդ իշ փողոցեր, նեղլիկ փողոցեր, չմտանք, ամտնեինք էլ դուշ չենք գրնական։ Դերում փողոցն եսիք, միադը մտնենք աջով, եսնենք սիկ ինչ փողոց է։ Այդյոր կոցերն ու շենք է հիմ։ Այս փողոցի անումն էլ չիտենք առայժը։ Դեսնենք ինչ փողոցը մետեղ եմ կրած կեղնի դե չէ։ Չէ, ինչպես միշտ է կնք։ Բարև ձեզ, կներեք ես փողոցի անունը ինչ որ։ Գորգանյան։ Շնորհակալություն։ Գորգանյան։ Միտ արդյալ եկանք թեմ առանք տուպիկի։ Գորգանյան փողոցով ետ դառանք անես տունը Դեյրան Գորգանյան խաչմերուկի վրա է մի Գորգանյանով շարունակենք հատենք Դեյրան փողոցը երթանք վերև Մյուս կողմ էլ չենք կրնա էրտա Գորգանյանը ստեղ բրձով տեղ արդեն տուպիկի պես տեղ է Մայակովսկի փողոցն է հասել Մենք ստեղ կիչիմ առաջ նկարեցինք, այս էլ դադարանի շենքն է առաջվա։ Ելի եկանք Աբովյան փողոց, Աբովյան փողոցն էլ արդեն վարյորդ անգամ կնկարենք Աբովյանի փոսերը, այս մինչև Դեյրան ենք նկարել։ Մի Դեյրանը հատենք երթանք առաջ Կտորն տեղն է դել նկարենք Հովյան 171 Դա սիրուն տուն է սարկե մարդիկ Հայաստանը ստանցվել է պատավորությունների պարձկատարման ժամը
չգիտեմ ուր ընկանք։ Ասկին նմակակողը տեղեկացնում է։ Քուն դիտողության դիտական ավորերը հաստատություն, որը 3 տարի ընթացքում կարողանում է ունենալ։ Լեքել էս փակուղով մտնենք, այսինքն ստի Հայլ, եկան Ղորղանյան, մենք ստեղ արդեն եղել ենք։ Ժողովուրդ ջան, ելանք նորից Տերյան փողոցի վերա։ Բանես վիճակն է ստեղել, նորից փողոցով քնացինք, տեսակ չէ։ Հմի Գերտանք դեպի միկրոշարժիչների գործարան, ինչքան հիշեք կստեղ միկրոշարժիչեր, էլեկտրոպրիբորներ, ինչեր, ստեղ ես տարածկը, այսպես է հեմի բազար, մազար, մի աջով ծրվինքը դեպի ավտոկայարան։ Սել տի ավտոկայարանն է իրա տարածքով, մի ծախով ծրվինք երտանք դեպի Հանրանի գյարձան, դեպի լիչ, ժողովուրդյան, ես վիճակն է այսօր մեր քաղաքում, դիտա անպագաս, Սեմ որ մարդիկ ես վերջեր շատ կսիրեն, սիգնալ տալ, ճիշտ երևնցոն ծլը չենք հասնի, երևնցոնք ձե թվագոր ծնվին գորա երեխեքին չխչխիկների տեղը սիգնալ նվեր կուտան։ Այս լեննագան էլ են սկսել ավ, աժեցած Ժողովուրդ ջան, ես էլ տի Անդրանիկի արձանն ու լիճը, ես էլ կաթոլիկ եկեղեցին ու ձիթողցոնց խանը, այստեղ էլ սպես, ես կողմերն էլ արդեն Սիստեմատիկ նգար եմ գը, ինչոր յուրահատուկ փոփոխություններ դժվար թե եղած եղնին, ինչոր թազա բաներ դժվար թե դուք տեսնիք, բայց թե լավ եղանակ է, մեր քաղաքն է, ինչ եմ նգար եմ, մարդիս կարող է պատայի, որոշ մարդիկ էլ, Հանգարծագի ես ռոլիգի վերա են ընգել, պեսնին կարողներ արնեն քաղաքից, ան ես էլ բերլինն է, բերլին հիվանդանոց է, ես էլ տիասպես Մոսկվիչ։ Պաբետայի սադը տիա, ամբողջ երկարությամբ, ստեղ էլ հիշեք չէ երաշտական դպրոցեր, հեմ երաշտական դպրոցի տեղը, ես ռեստորանատի բան եմ բաց է, Ֆայտոն,
Ածուտելու տեղ է։ Այլանք տեղ բոշի կրուկ։ Բոշի կրուկ։ Բոշի կրուկով հելնին կինո Երևան։ Արով տարի է չենք նկարել Աշոտ Ողորմացի արձանը։ Այս վիճակն է ժողովուրդ ջան, Տարտուի շենքը, առաջվա ժողկրտ բաժինի շենքը, ստեղը մի վիվասելն է, կելին կինո Երևան։ Կինո Երևան չկա, բայց անունը մնացել է։ Կինո Երևանի տեղը հմի Վանատուրն է, Վանատուր ռեստորանը։ Շենքերը հին շենքեր են, բան չի փոխվել։ Տասերորդ դպրոցը։ Սկեց իրան Հարսանյաց տուն, սիկ զապճաստի խանոտ, շորեղեն մորեղեն, Հեգանք հասանք Կայարան։ Կայարանի շենքի ժողովուրդ ջան իր տեղում է։ Չնայած երկրորդ հարկը նայեք այլանդակված վիճակ է, թե մեջն էլ ասում են նիպես համանքի դե այս կայական շենքը չի օգտագործվի։ Ժամացույցը իր տեղում է, այսի ոստիկանություն, ուր էր տանք դեպի հրապարակիչն ինք, բայց է դեպի հրապարակ Նիկ Սևյանի ակումբն է, քանդած վիճակում էլ իսպես գոյնած։ Ասեք տաքսի, էլի տաքսի, այս էլ ինտերնացիոնալ փողոցը մի անը Տիգրան մեծ։ Ասեք չիտեմ որ դպրոցներ առաջ ողկներ, այսպես նայեք իշնինք հրապարակ, ստեղաներն էլ արդեն ուրկանիզացիա, ստեղաներն էլ արդեն շատ ենք նգարե, այնց վերջերս, իմ կարձիկովս էլ կարիկ չկա, նույն բանը հարուր անգամ նգարենք։ Խանութ, այս էլ փոշտի շենքը, ու ինձ եմ ժողովուրդ ջան, այսպես էր մեր քաղաքն այսօր։